հանրային ժառանգության եթերում Սամվել Պապայանի հարցազրույցից ակնհայտ էր, որ Պապայանի դրամատրությունը բավականին բարձր էր, ձեզ համար հասկանալի է, թե ինչու, երբ այսօրին Արցախում օրհասական պահեր են, ապրում են հայրենակիցները, և մյուս հարցը, ինչու էր հատկապես թիրախավորում ձեր ուսակցությունը, ինչից են վախենում։ Բարձրացնավ մեր հայրենակիցներն ուզում եմ հիշեցնել երեկվա համեկի եթերում այդ անձի հոխորտանքները, երբ նա խոսում էր շպիոնների մասին, մեր հանրության մոտ այլևս հարցեր չի առաջանում, թե իրական շպիոնները ովքեր են, որովհետև այսօր ականատես են եղել, ինչպես են կանոնավորել և ձերբակալել Ռուբեն Վարդանյանին, իսկ Սամվել Պապայանին չեն ձերբակալել և կանոնավորել, և նա այստեղ խոսում է սպասարկմը թուրքական օրակարգը, և ես վստահ եմ, որ կգա ժամանակը, և պատկան մարմինները ազգային անվտանգության ծառայության գլխավորությամբ կհետևեն և կիմանան, թե իրականում Սամվել Պապայանը ինչ պայմաններում է բանակցություն վարել ոչերի հետ, ինչ պայմաններում է կարողացել բոլորից ավելի շուտ հասնել Երևան այն դեպքում, երբ որ նա ասում էր, ես չեմ լքել Ստեփանակերտը և անաբեր Արցախում, և այլ բաներին անդրադառնալու կարիք չկա այդ մասում, որովհետև նա աբսուրդային ժանրը ձևացրել է, նա սպասարկում է թուրքական օրակարգը, նա սպասարկում է Նիկոլ Ալիև Սիրախաղի շարունակությունը, նա ասում է, որ այն թեզերն է գեներացնում, որոնք գեներացրել են թե Նիկոլ Փաշինյանը, թե Իլհամ Ալիևը, և այսօր մենք տեսնում ենք այդ գործանարար թեզերի արդյունքը, այսօր մենք տեսնում ենք հայրենադրված 120,000 մեր հայրենակիցներին, որոնք 21-րդ դարում ցեղասպանության են ենթարկվել, և մինչև այսօր մենք տեսնում ենք այդ սահմռկետուցիչ տեսարանները, և մենք պետք է կարողանանք հասկանանք, որ միայն Նիկոլիզմի և Սամվել Պապայանա նմանների իշխանությունից և իշխանության շրջանակներից հեռացումը կարող է փրկել և իրավիճակը այնպիսին դարձնել, որ հայկական օրակարգ ձևավորվի նորից, և ես այսօր ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ ամեն ինչ կորած չէ, մենք ինչ պետք է հանձնվենք, մենք պետք է պայքարենք և շարունակենք պայքարը, մենք նաև կապի մեջ ենք մեր արցախցի երիտասարդների հետ, մենք ինչպես գիտեք անցած տարի մեծ պատվիրակությամբ մասնակցություն ենք ունեցել Արցախում գտնվող քաղաքական կառույցների երիտասարդական ներկայացուցիչների հետ, և մենք հիմա մեր կուսակցությունը լծված է գործին, թե տեղավորելու սոցիալական ուղղությունների վերաբերյալ, թե հոգեբանական և ընդհանուր առմամբ աջակցության խնդիրները վերլուծելով և քայլեր ձեռնարկելով, որպեսզի այդ խնդիրները Պարոն Դանելյան, տպավորություն է, որ բոլորը աջակցում են արցախցիներին բացի պետությունից, իսկ ուր է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, պատկան մարմինները, որոնք գոնե այս դեպքում պիտի զբաղվեն այդ հարցով, և ինչու է դա մնացել, օրինակ, ձեր երիտասարդական կառույցի ուսերին։ Նիկոլ Փաշինյանը ոչ մեկ անգամ հայտարարել է, որ նա ընդհանուր աղերս չունի Արցախի հետ, և Նիկոլ Փաշինյանի կողմից և Նիկոլ Փաշինյանի տերերի կողմից այդ շրջանակների կողմից է գեներացում այն թեզը, որ արցախցիները և հայաստանցիները տարբեր մարդիկ են։ Ես ուզում եմ այստեղ ասեմ, որ մեզ համար չի եղել և չկան սևեր և սպիտակներ, չի եղել և չկան երևանցիներ, գյումրեցիներ, մարտունեցիներ կամ արցախցիներ, մենք բոլորս հայ ենք, և մենք պետք է այդ կոնտեքստում կարողանանք խնդիրներին վերաբերվենք, որպեսզի կարողանանք միասնական օրակարգ ձևավորենք, որը որ կբերի վերջնական հաղթանակի, այն է Նիկոլ Փաշինյանի և Նիկոլիզմի հեռացումը Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտից առհասարակ, որովհետև Նիկոլ Փաշինյանը և Սամվել Պապայանը նման մարդիկ փորձում են ցեղ շպրտեն ազգային մոտեցումներ ունեցող գործիչների վրա, փորձում են գեներացնեն այնպիսի թեզեր, որոնք որ գեներացնում են Էրդողանն ու Ալիևը, իսկ Նիկոլ Փաշինյանը, ով ում կզած քաղաքականության արդյունքում ենք այսօր ունենք ասել, և մեր հայրենակիցները այսօր հայրենասերվել են և ստիպված տեղահանվում են այսօր Հայաստան, Նիկոլ Փաշինյանի համար և իր կառավարության համար ավելի կարևոր է Snoop Dogg-ի համերգը և այդ գումարները, որոնք որ նրանք ուղղել են Snoop Dogg-ի համերգին, նրանք այսօր անգամ չեն խոսում, որ այդ գումարները կարող են օգտագործել մեր արցախցիների խնդիրները լուծելու համար, որովհետև այսօր տեսնում ենք, որ կան բնակարանների գնաճ, կա խնդիր ուրեմն գեցավայրերի հետ կապված, որոնց հետ կառավարությունը չի
ընդունում ինչ որ գործում։ Այսինքն կառավարությունը չի օգնում արցախցիներին։ Այսինքն կառավարությունը ինձ իմ ունեցած տեղեկություններով կառավարությունը քայլեր չի ձեռնարկում, որպեսզի այդ խնդիրները լուծվեն, որովհետև այն հերթերը, որոնք որ գոյացել են այսօր Սիսիանում եւ Գորիսում, գոյացել են անգործության արդյունքում, այսինքն կարելի էր խնդիրները լուծել, բայց մենք այս կառավարությունից սպասելիք չունենք, քանի որ այս իրավիճակը ստեղծել է այս կառավարությունը եւ մեր հայրենակիցներին նաեւ ուզում եմ հիշեցնել, որ այն երիտասարդները, ովքեր որ Արցախից տեղափոխվել են Հայաստան, մենք Հայաստանի Հանրապետական Հուսակությունը եւ երիտասարդական կազմակերպությունը մասնավորապես անվճար լեզուների դասընթացները իրականացնում, անվճար ուրեմն տրեյնինգներ իրականացնում, մասնագիտական դասընթացներ եւ ես եւս մեկ անգամ հրավիրում եմ, չնայած մենք 24 ժամ կապի մեջ ենք, բայց այն մարդկանց հետ, ում հետ որ մենք չենք կապի դուրս եկել, մենք հրավիրում ենք եւ նաեւ կօգնենք աշխատանք գտնեն եւ կարողանան ապահովենք նրանց, որ նրանք հասկանան նաեւ, որ սա իրենց տունն է եւ մենք իրենց ընտանիքը։